Լոռու մարզպետարանում կազմակերպվեց հանդիպում ակտիվ հասարակական, երիտասարդական կազմակերպությունների և երիտասարդների հետ։ Հանդիպումը նախատեսում էր Հայաստանի տարվա երիտասարդական մայրաքաղաքի հռչակման մրցույթի և մարզպետարաններին առընթեր երիտասարդական խորհուրդներ ստեղծելու հարցերի քննարկում։ Ընդ որում ներկայացված ծրագրերը առաջադրվել են Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանի կողմից և գտնվում են նրա անմիջական հսկողության ներքո։ Երիտասարդության հարցերի նախապատրաստության երիտասարդական միջոցառումների իրականացման կենտրոնի տնօրեն Դավիթ Հայրապետյանը մանրամասն ներկայացրեց նախատեսվելիք ծրագրերը, կարևորեց դրանց իրականացման նշանակությունը։ Փորձում ենք այսպես համայնքային հավասարչապ զարգացված ծրագրում տարբեր տեղերում անել, այսինքն փոսող մի ծրագիր, մի համայնքում անել, մի ծրագիր, մի մարզում անել, մի ծրագիր։ Այս դեպքում մենք կունենանք մի իրավիճակ, որտեղ մենք դա նաև կարող ենք ճակերտավորեն կարող ենք որպեսի վնաս նաև ընդհանուր վիճակին, բայց դա նաև խրախուսման բավականին լավ մեխանիզմ է, երբ որ դու ամբողջ քո հնարավորներ ուժ այդ տարի կենտրոնացնես դրա քաղաքում և դա ստեղծում է նաև մթնոլորտ որոշակի ակտիվացման։ Եվ ըստ էության դա բավականին լավ խթան մենք կարծում ենք հանդիսանա ակտիվացնելու համապատասխան որոշակի մարզային քաղաքներ։ Նախատեսվելիք երիտասարդական խորհուրդներում պետք է գործի համակառավարման սկզբունքը, 3 ամիս պարբերականությամբ գումարվելու են բազմաբնույթ հարցերի քննարկման համար անհրաժեշտ նիստեր։ Այսուհանդերձ հնչեցին տարբեր կարծիքներ, որոնցից ուշագրավ էին հանձնաժողովներում ու խորհրդի ներկայացուցիչներ, երիտասարդ գործարարներ, ինչպես նաև առնվազն 1 երիտասարդ քահանա կամ սարկավակ ընդգրկելու մասին առաջարկությունները։ Խորհրդի գործնեության կարևորագույն պայմանը ոչ թե ցուցադրական հանդիսավոր նիստերի գումարումն, այլ կոնկրետ արդյունավետ աշխատանքի կազմակերպումն է։ Աշխատենք այնպես անել, որ հասարակական 3 խավերից պետական մասնավոր ու հասարակական բոլոր 3 խավերից ընդգրկենք։ Այսօր չգիտես ինչի բիզնես ոլորտը մի տեսակ ոնց որ դուրս է մնում այս ակտիվ հարաբերություններից և ոնց որ Գևորգն ասեց, ցանկալի է որոշակի, ասենք, բիզնեսով զբաղվող երիտասարդների ներգրավել, որպեսզի նաև փորձենք ընդհանրապես այն մյուս գործերի հետ միասին նախ ներգրավել լավագույն ունակություններով երիտասարդներին, ովքեր կարողանում են ստեղծել, և նաև կորպորատիվ քաղաքացիության գաղափարը փորձենք զարգացնել, որ մեզանում ցավոք շատ վատ է զարգացած։ Ինչ վերաբերում է Հայաստանի տարվա մայրաքաղաքի հռչակման մրցույթին, ապա արդեն իսկ հաստատված է կանոնակարգը, կազմ կոմիտեն, փորձագիտական հանձնաժողովի ձևավորման և հայտերի ընդունման ձևաչափերը։ Վերջնաժամկետը մինչև հուլիսի 15-ն է։ Մրցույթին վերաբերող մանրամասներին կարելի է ծանոթանալ այցելելով 3w.ms.am և 3w.erit.am պաշտոնական կայքեջերը։ Տվյալ քաղաքային դրական իրականության մարմինը, այսինքն ներկայացումը համայնք, քաղաքապետարանը, ես ասած հայտը, քաղաքապետի անունով, քաղաքապետի ստորագրությամբ, և այնտեղ կարող են հանդես գալ, որտեղ կարող են մարդպետի հանդես գալ համագործակից հասարակական կազմակերպություններ, այսինքն հայտում 1 կամ 2 հասարակական կազմակերպություններ, ովքեր որ համագործակցում են քաղաքապետարանի հետ հավաքված ծրագրերի իրականացման համար։ Մեր Իվանյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։